Vox changes. Zahits aç. Aunu derelenk super ani. 400 balik uni. Aha. Ես կոմոդին ճարակ են մեծանում էր։ Իրանից առաջ Մարիանա։ Բա ուր է Մարիանա։ Այնտեղ է ահ։ Ահ խաղում է Մարիան, հա։ Շատ անսպասելի էր ճիշտ ասած։ Հնաս լավ աչքեր ունի։ Լնայեք երեխիք։ Աստված պահի։ Ու մեր Նելիչկան, որի շնորհիվ մենք ընկանք էստեղ այսօր։ Հա, ես էլ Անայի դիճկան, Նելիչկան իրան սենց բան ա վերել։ Տեսար լանդիշ ունեցար վերջը Անայից։ Անին всё, Երևանում ա, չի ուզում գնա Ամերիկա։ Եթե ինձ լիներ, ես հաստատ չէի գնա։ Հաստատ, որովհետև ստեղից լավտեղ չկա։ Հաստատ, չէ՞ Անի ջան։ Բոլորը շատ են լավ։ Է, որ սկսեմ։ Ես չենք վերջ։ Անի, օրինակ մեքենա քշելը քեզ հեշտ է ստեղ։ Ես 12 տարեկանից եմ ստեղ քշել, դրա համար ինձ համար շատ հեշտ։ Պրոբլեմ չի։ Հակառակ, ինձ ավելի դժվար է այն, ես ավելի այս ոճի մեջ եմ մարում, քան այնտեղ, այո։ Այնտեղ 10 տարի էի ապրում, բայց երեխաներին մեծացնելը միանշանակ միայն Հայաստանում։ Լսեցիք հայեր, հենց երեխեք եք ունենում գալիս։ Մարիա, Մարիա, այսպես է Մարիա, դենում եք։ Հիշում ես իրանց, որ Ամերիկայում էինք, մենք իրանց նայում էինք ամեն օր, հիշում ես։ Հա, ինձ ալոց ասեմ, ով չգիտի, Անին Ինստագրամայում աստղա, չէ Անի ջան։ Ատում չէ։ Գնյատ հասիտ ասոտ հովոտնեն նայեն, իմանեն։ Անի Արամի, հենց այդպես։ Անի Արամ։ Անի Արամի։ Անի Արամի։ Այո, Արամի փողոցից Անին։ Ոչ, Արամը իր ամուսինն է։ Դե լավ կարծեցի։ Լավ, անջատեմ ձեզ, էլ չձգեմ երեխեք, հանգիստ զրուցենք։ Նելին մեզ հետ է անընդհատ, Անին դե զբաղված։ Հա։ Անի ջան, կեցես, վերջի անգամ ասեմ, անընդհատ քեզանով հիանում ենք։ Ձեր օրինակ ծառայեմ, որպեսզի մեր դրսի հայերը գոնե մի քանի տարով իրանց երեխաներին վերեն հայրենիք ու մեծացնեն հայեցի։ Ճիշտ է, այնտեղ էլ շատերը իհարկե փորձում են հայեցի մեծացնել, բայց միևնույն է, նույնը չի ստացվում։ Համաձայն եմ, այդ ուրիշ է։ Դե չհանգարենք էլ։ Հա, խոսա Անի ջան։ Շլով ավելի չէ քշնած։ Հա, քանի գնում լավանում է։ Մի շաբաթ առաջ ավելի նույնս, դաժե քոսոտ ինձ թված։ Դե երեք արդեն լավ էր, ես անկյունից դուրս եկա, ապշեցի միանգամից այդ գեղեցկության վրա։ Անայ ջան, մենք գործը լրիվ թողել ենք։ Մի հատ ամսաթիվը ես կխնդրեի, ասի։ 23 ապրիլին։ Շնորհակալություն, ժամը։ Ժամը 5-ին 15-ը պակաս, որտև նելի հետ 4-ից 5-ը ենք պայմանավորվել։ Հա, 10-ը պակաս։ 4-ին 10, 5-ին 10-ը պակաս ու երևի մի 25 աստիճան։ Արևին իհարկե շոգ է, Անայի տեսը կդժգոհի, բայց դա… Այ Անի, Անի Արամի, որ մտնեք Ինստագրամը, այս նկարները կտենաք։ Բայց ի՞նչ կասես։ Բայց շատ կազմակերպված է Անին, ասեմ ձեզ։ Ես մեր թոփ խաչմերուկը։
Հա, երեք տեղ ենք։ Դե լավ է, նույն տեղերն ենք, ինչ վատա որ։ Լավ ուսումնասիրենք։ Ահա, կարանք փողոցը անցնենք։ Այ անայջան Անին եփ Ամերիկա գնում որ տենց հաճախորդ տարվա մեջ մի ամիս բայց կհասցնենք հա 5 բայկյան մնաց անդեղ իրանց մոտ սրազի չի էլի ու միֆտամ իշո Հա, վիշկում ես ճիշտ է, Անին ընդեղ ահակին ոնց են ասում, կլինտուրը ոնց է ներում է։ Հաճախորդներ։ Եթե գան Երևան հաճախորդները, եթե Անին։ Դե այդտես երկու սիրում են։ Մեր հետ երկու աղջիկ են, մեր աղջիկները։ Երկուսն էլ օրինակ են ծառայում, եկել են Երևան։ Նելին էլ Անին էր։ Հա, իշքապես այդ մարդիկ։ Մենք մենակ սրանց հետո նրանց հետ կզուրուցենք, ովքեր եկել են։ Ով երկոր էր էլի։ Երկոր են, ոչ շիրուն չեր, ունենք։ Ասեր եմ, ասեր։ Սիրում եք ձեր ընկերուն։ Քույրիկսը։ Հիմա ստեղ պետք է անցնենք։ Այ բահերվից ինձ սիրունա։ Ես վերջինս են, չէ՞, ես ծառը, ես չեմ հիշում այն տարիներին, ես ծառը։ Այն տարիներին ճիշտ է, ես էլ չեմ հիշում։ Երևի։ Չէ, 15 չի լինի, անայդ։ 10 ես ունեմ ֆոտո։ 6-7, 10 տարի առաջվա ֆոտո ունես, կներկայացնես։ Իմի ջալոս հիշեցի այն։ Այն վաղտ ավելի գեղեցիկ էր, կլոր էր ավելի։ Հիմա արդեն ճյուղերը մի քիչ առաջ են եկել։ Այդպես ոնց է փարթամացել։ Փարթամացել է, բայց ցանցարացել են ճյուղերը, իսկ այն ժամանակ լրիվ կլորիկ էր ասենց։ Հա, կոկիկ են ասում։ Կոկլիկ։ Չէ, կոկիկ։ Հա, կլորի, կլոր է ինքը այն ժամանակ, հիմա ասենց։ Ու խիտ էր ավելի։ Երևի, հա, երեխեք, ակուրատնվի հայերեն ոնց է անել։ Ակուրատնվի։ Ի՞նչ քեզ անի շես բաս։ Բայց նեն Բա երեխեքը գնացին, այ մարդ, ընկել ենք զրույցներով։ Ոս, Փետր Բարներ։ Հա, հա, դու ոչ չեմ ոչ շատ ունի, չէ, ժամանակի լեք, չէ, չէ։ Հա, ժողովուրդ, ես բան արեցի, երեք Գևորգին խոստացա, որ այն մակրոնի հետ վիդեոն կգտնեմ, ու ժամանակ չեղավ։ Այդ որ կնոջ հետ Կասկադից իջան ու Գևորգի մոտ կանգնեցին։ Բայց շատ զարմանալի է, որ Գևորգը չի իմացել դրա մասին ու չէր հիշում։ Այդ ինչ որ անհասկանալի էր։ Միջալուս նոր գիտեք ում հանդիպեցի։ Այդ վերևը Մաշտոցի վրա։ Այ այնտեղ Սկվազնյաչոկի կողքը։ Մի հատ Սմոքի խանութ կա։ Grand Candy Եթե հիշում եք։ Ու ես պատմել եմ մի րոպե միկրոֆոնը։ Հա, ես նախ Սմոքեր կոչվում, խանութա ներքևը, իսկ վերևը ծխողների, ծխել սիրողների ակումբ էր, նախատեսել Հրանտ Վարդանյանը։ Դե ինքը մի անգամ որ հեռուստացույցով խոսած, ասեց, որ ես շատ եմ սիրում ծխել։ Այտենց ու Ատերի տնորենին հանդիպեցի նոր։ Շատ լավ տղա է, ծանոթ էինք։ Խոսացինք, ինքը ասում է, ասեցի այդ ակումբը բնականաբար չի աշխատում։ Հիմա չէ, ասում է, ոնց աշխատի օրենքը։ Բայց ասում է, սպասում ենք, որ ինչ որ փոփոխություն բան կլինի, որտեվ դժգոհները շատ են։ Ասեցի, ի՞նչ տիպի փոփոխություն։ Դե ասում է, որոշ մասնագիտացված ինչ որ խանութներ, սրճարաններ այդտեղ թույլատրվի, որոշ ինչ-որ պայմաններ, երբ որ ապահովում են։ Իմիջալոց հարցրեցի, իսկ ղեյլան կարելի է այդ օրենքով, ասես չէ։
նույնիսկ էլեկտրոնային սիգարետ չի թույլատրվում ծխել։ Ես էլ իմ դարդը, որ հələ որ քանի ամառա էս դուրսը թողեն, որ ծխեն էլի։ Հա, հիմա գնում ենք էս դուրսը սրճարանը, բարշի ինչ պետք է անեմ, կամ ստեղ կանգ առում ծխեմ։ Էս սենց աղջիկները զրուցում են Անին երեխեքի հետ։ Անին կորցրել եք, չէ՞։ Անին արդեն բանի մեջ է, երեխեքի հետ է էլի երևի։ Երեխեքին չեն դիմացելու։ Բայց դե դու էլ թորնիկիդ որ տենում ես, քեզ կորցնում ես։ Այստեղ մի տեղ պետք է ալնեն երեխեքը։ Լավ տեղ է շատ։ Երեխեքի համար հա։ Անին ասեց են Մոսկովյանի խաղերից արդեն հագեցել են երեխեքը, երկու ժամ անդեղ էին խաղում։ Ստեղ հաճախ են գալի ու սիրում են երեխեքը։ Այս մասում սաղ ծնողներ են նստած։ Հիմա մնում է Անին գտնենք։ Նեն կարողա դու տեսել ես Մակրոնը որ եկել էր մի անգամ, տենց վիդեո կար Կասկադից, իրանք կնոջ հետ իջան ու եկան ստեղ Գևորգի մոտ կանգնեցին։ Դու էլ ես հիշում, չէ։ Ես էլ եմ տեսել, բայց դա լրատվական ինչ որ միջոցեր էլի, կանոն ու առաջալիքն էր։ Հա, լուրերի բանի մեջ էր։ Գիտես ինչ, ես մի անգամ տենց թեթև նայեցի, չկտա, հիմա իհարկե նորից կնայեմ։ Հա, եթե երևի սխմել Ֆրանկաֆոնիա ու Մակրոն։ Եթե օրվա լուրերը աեղել, լուրերի մեջ աեղել, այդ կարողա դժվար լինի, գիտես, իսկապես այդ գտնելու հարցը։ Գնանք Անի գտնենք։ Ստերևիթին տեղ չի եղել, հա, այս մասում։ Ես լավ լիքն ա, չէ՞, նկատում եք։ Սրճարանը, այնտեղ բարը, այստեղ սենց հետաքրքիր շա։ Մի րոպե, Անի ջան, այստեղ չի հարմար, որ նստենք։ Չէ, այստեղ լավ է։ Երեխեքին մոտիկ։ Աղմկոտ։ Հա, մեկը, հա, դե գնանք այդ ժամանակ։ Ոնց ասես։ Ես սովոր եմ, այս զայներին դուք սովոր չեք լինի։ Եկեք տեսնենք ստեղ կա այս կողմի վրա։ Ես մեզ երևի հով տեղա պետք, ասեմ ձեզ արևի տակ շոգ է։ Տեղավորվում է, դե բնակարան մեծ։ Հա, Անի ենք ստեղ բնակարան են առել, Դվինի դիմացի մայթը։ Այստեղ արև չի։ Ես արև չի։ Ոնց է տեսենց սեղան ավելի հաճելի է։ Բայց ես էլ փոքր են, Արմեն սա։ Լավ գնանք ընդ։ Հենա, այն մեկը մեծ ա։ Չէ, մեծ չէր։ Ինչ թված մեծ ա։ Այստեղ կոշիկով չի կարելի կանգնել։ Խոտքի վրա։ Ընդեղ էլ Կասկադնա, այսօր շապատը, դրա համար ասենց աշխուժությունը ստերևիթին։ Գիտեք, ես դուրս եկա ծխելու, էսպրեսոս կիսատ թողեցի, չնայած ընդեղ այս ճանապարհի վրա մոխրամանա դրած, կարելի անդեղ կանգնել, բայց ասեցի մի հատ տենամ Գևորգը եկել է, թե այն անկապ կնոջ խելքին է ընկել, ոնց որ թե ընկել է այդ կնոջ խելքին, չի եկել։
ես։ Լավ է սամաններ այստեղ։ Ես էլ ծտերը թերվերում են, թափում են։ Չնչխուկները։ Հազար խաղան չէ, ինչ որ ստեղից ընդ է թռնում են։ Երեք ինչ թարս ստացվեց, չէ, ես այդ կնոջ հետ խոսում էի, կամերան ինքներան անջատվեց այդ վարկյանին։ Ես էլ որ տեսա անջատվել, արդեն խառնվեց իրար, խոսակցությունը կիսատ մնաց, այդ կին էլ փախավ գնաց միանգամից։ Մի քիչ երկար որ խոսայինք, որտեղ Էման Խուդավերդյանը շատ սրամիտ առաջարկեր, որ կարա Գևորգը ասենք Կոմիտաս նվագի, այսինքն պաստորեն ստացվում է այդ կինը ուղղակի երաժշտություն չի սիրում։ Այն ծառի մոտ արդեն հերթ է, հա։ Վեգրանք ծխեցի, վերջացրեցի։ Մենք է ծեղանը, որ նստել ենք, ասեցին ժամը 6-ին պատվիրացա։ Այսնց լուրջ օպերայի լուսանկար են անում տղեքը, հա։
հենքովն են նկարում։ Ես ուր է նկարիչը, ես է, գնացինք, արդեն արև անգել, հա վերաները, որ նստեցին հովին էինք նստած։ Ես են մերունք, աստեղան պագեց։ Ես լրիվ արև է իրանց ուրը։ Այս պապկեց մի քիչ արևը, իմիջելուց անին ասեց վաղը 27 աստիճան են խոստացել, այսինքն ամառը մի անգամից մեկ էլ գալիս է էլ։ Աղջկեքը հավեսով զրուցում են, չխանգարենք, գնանք մի քիչ տարածքը ուսումնասիրենք, ինչ կա, չկա։ Այս մասերը արդեն ծանոթ ենք, այս մանկական մասերն է, անի երեխեքը ընդեղ մի տեղ են։ Շատրվանը ինչ-որ մի քիչ հանգստացավ ոնց որ։ Հաստորեն մաման, որ լուրջ իրավիճակի մեջ է, արա է ասում երեխուն, արա։ Ինդեղ ոպերանա, մի հատ այս կողմ գնանքլը, ստեղ ինչ-որ ռեզերվային տարածքներ են, հա։ Ես ինչ-որ, հա, պլիտա է, հա, ուղակի։ Սենց, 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 անդեղ Բաղրամյան պողոտանա, ստեղ էտ ռեզերվնա, այս շանը չի կարելի սենց բաներ անել ստեղ, արգելվումը, դե արի շանը բացատրի, որ սենց նշան ադերած, այս ինչը, այստեղ զուգարան կա, հայր, այս տարասկում, որ նեղը ընգնեք, կգաք ստեղ, այս իչքան նշան են դերը, այմ արդես, ով այսքան հիշելու։ Լավ, այս էլ Սաշայի ասաց խոտ ուտիկները, այս գեղեցիկ է էլ է, չէ։ Կարող է գարնանից գեղեցիկ ժամանակ չկա տարվա, չէ, բայց աշունն էլ պակաշ չի, չէ, հայր։
Այս բարձր բաները լավ են մտածել, չէ՞, ոնց որ Փարիզ, բա։ Ամել փողոցի կողմից անդուր չի նայվում։ Ահա, դուրս եկանք Բաղրամյան։ Էն էլ Խաչմերուկի ժողովուրդը սպասում են, որ Մոսկովյանը անցնեն։ Դուրս եկանք Բաղրամյան։ Ասեմ, ես առիթից օգտվում եմ, վրա-վրա ծխում եմ։ Ես դիմակով էր հայեն կինը, չհասկացա։ Մի րոպե, մի հատ էլ մոտեցնեմ։ Բա ուր է կորավ։ Չէ, սխալ եմ տեսել, գլխակով էս աղջիկն էր, հայ երևի։ Ոնց որ էլ դիմակով մարդ չկա։ Բայց հիմի հատ չեն հայտարարում, եկեք տոնենք կովիդի ավարտը։ Ճիշտ կլներ էլի, չէ՞, որ մի հատ այնպես հայտարարություն անեին։ Երևի էլ չի ավարտվել էլի, եթե չեն անում։ Համնային դեպս արդեն հանգիստ համբյուրվում է ժողովուրդը։ Գնացինք հետ մեր տարածքները։ Սանտա Ֆե։ Մտանք։ Այս լիֆտը ուր էր տանում, չհասկացանք։ Այստեղ ոտքով իջնելու տեղ էլ կա, բայց փակ է։ Այնտեղ էլ սթոպ է գրած, որ ոչ մի փորձ չանենք։ Այս թեպերն են լավ, մի հատ գնանք նայենք։ Վերջի արևի լույսերն են։ Այս ժամը 6-ը չեղավ մեզ հանեն ընդեղից։ Պտի որ։ Սա պաստորեն ոնց որ մի փոքր հյուսիսային պողոտա ալնի, որտև միացնում է օպերան ու կասկադը։ Եսա, այս կողմը կասկադն է։ Դրա համար ժողովուրդ շատ անցնում ես մասով։ Այս գործերը հետաքրքիր են, բայց շատ եմ ցույց տվել արդեն։
Ես էլ այդ այդ տղամարդը, սենց օղա, ու վերևում կինա։ Ու նորից ես օղով իչնում ենք տղամարդու մոտ։ Դեստեղ գիտեք, բոլորը փողոց են անցնում, թաղապետարանը, ոնց են ասում երիտասարդները, իրանց շլանգի տեղ են դրը, ոչ մի բան չեն անում, որ այս վիճակը թեթևացնեն, օրինակացնեն. Ես սարը գեղեցիկ է, չէ՞, սենց, բնացել է, լավ է նայվում։ Վազեցին ես մայդ մի կերպ։ Են էլ կասկադը։ Մերոնցից մեկը գրել էր, ոնց որ ինչ-որ շինարարությունը վերսկսել են, բայց մենք վերջի անգամ դրոնից, որ նկարեցինք, ոչ մի տենց բան չնկատվեց։ Հիմա Երևանը նկարելուց այս րոպեին, գիտեք ինչ հիշեցի, այդ որ Ժիվերնիում էինք, չգիտեմ ճիշտը ոնց է պետք արտասանել, Մոնեի տանը, այնտեղ ինչ նկարում էիր, հոյակապ մի հատ կադր էր ստացվում անկախ քեզանից, որտեվ Մոնեն արդեն նենց էր սաղ մտածել, որ էլ նկարողին մտածել պետք չէր։ Հիմա ես հատվածը ինչ-որ տենց հիշացրեց ինձ այդ վիճակը, որտեվ այնքան գեղեցիկ է ամեն ինչը նայվում, գարունից է, թե ինչից է, չգիտեմ։ Ու մոտեցանք, բարձրս, ուրախացան, մոտեցանք մեր գեղեցկուհիներին, ինչքան բան ունեն խոսելու, չէ՞, Ես սենց նստել կլներ, որ մենք նստեցինք, հայեր, ութին ու թապակս, անին երեխեքի հետ գնաց, մենք մնացինք Նելիի հետ, ու մենք էլ գնանք տուն։ Հա, ստեսյուն ասենք։ Որտեղ։ Հա, ստեղից, հա, ես ինչ սցենարի մտածեցիր, անայդ։ Դե ուղակի նապրաշը գնցինք։ Ես գնամ են կողմից, հա, դուք ստեղ։ Հակարակը, հասկացանք, հասկացանք։ Լավ մնակ։ Ստեսյուն ձեզ։ Հա, գեղեցիկ է եղել, միշտ առողջ։ Thank you.
Ես անայտի մանկության, բայց գվաշիկա է անայտի շուշ։ Հա, հա, մեխակա։ Ասմա մեխակա։ Հա, ունենց է լավ բուրմունքա գանիս։ Մանկության բուրմունքա։ Մեխակի բուրմունքա։ Մի րոպե, մյդ յասամաներով էլ անցնենք։ Բայց յասամանը այս տարի հոտ չունի, տես ես չեմ զգում այդ հոտը յասամանը։ Հոտը ստեր օպե մեկ մենք ջրում ենք, դրա համար չեք զգում։ Հա, գլխից ենք ջրում, որ թարմ լինի։ Հա։ Դից բաներ եք անում, հա։ Դրանից է լավ է գալին։ Բայց ինչ սիրուն են, չէ՞։ Դու հիշում ես մի տարի ծնունդիս այդ գույնի վարդերը էր նվիրել ու սպիտակ յասաման, ոչ շատ սիրուն էր բուկետը։ Ամենայն սիրված ես եմ ֆոտոյի մարի, հիմա ու շնորհակալ եմ։ Էդ է գողացել։ Ոնե լավ մարդկանց, էդ բուկետը վերարտում է։